Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հանձնարարականի համաձայն հունիսի 21-ին ու 22-ին ուժեղացված ծառայությունը իրականացվել Արմավիրի մարզում։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումներից, ինչպես և մարզասպասարկող ճանապարհային ոստիկաններից կազմված օպերատիվ խմբերը շրջել են Արմավիրի քաղաքներում և ավտոճանապարհներին։ Հայտնաբերվել է իրավախախտման մի քանի տասնյակ դեպք։ Արմավիրի, Վաղարշապատի Մեծամորի և Բաղրամյանի բաժիններ տարբեր կասկածանքներով, ինչպես և ոստիկանի օրինակ ական պահանջները չկատարելու համար բերման է ենթարկվել ու բերվել ընդհանուր 210 անձ, այդ թվում քրեական հեղինակություններ ու նախկինում տարբեր հանցագործությունների համար դատապարտված անձինք։ Պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 50-ից ավելի տրանսպորտային միջոցներ, որոնց վարորդները չարամտորեն խախտել են երթևեկության կանոնները, սպառնալիք ստեղծելով երթևեկության մյուս մասնակիցների կյանքի և առողջության համար։ Այն վարորդները, որոնք ոստիկանների ներկայությամբ դրսևորել են ոչ իրավաչափ վարքագիծ, բերման են ենթարկվել բաժիններ, որոշ դեպքերով հարուցվել են վարչական վարույթներ։ Հասարակական անվտանգության մտահոգ ոստիկանության մարզային ստորաբաժանումների ուժեղացված ծառայությունները պարբերական են։